Ողջույն սիրելիներս։ Օրվա կարևոր ժամերն են փետրվարի 17-ի համար։ Եվ իհարկե մի փոքր էլ կանխատեսում։ Հարգելի խոյեր, այսօր շատ լավ ժամանակ կանցկացնեք։ Ժամանակն է մի փոքր հանգստանալու։ Օրը ձեզ համար միայն կարծես թե ժամանցային է։ Կարող եք նաև հանդիպել ձեր ընտանիքի անդամներին և ընկերների հետ։ Այսօր միայն վայելեք կյանքը և ազատեք ձեզ անհանգստություններից։ Այսօր ևս գրեք շագանակագույն երանգը, բացասական էներգիան վանելու համար։ Եվ իհարկե 10-ից մինչև 11:30 իդեալական ժամանակն է որևէ առաջադրանք կամ գործեր կատարելու համար։ Հարգելի ցուլեր, այսօր կարող է մի փոքր առողջական խնդիրներ ունենաք։ Ուշադրություն դարձրեք այն ամենին, ինչ եք ուտում և խմում։ Նաև ուշադրություն դարձրեք, թե ինչպես եք խոսում ձեր մայրիկի հետ, այսօր կարող է որևէ վատ բան ասեք։ Այսօր հնարավորինս ձեր մեկնաբանությունները պահեք ինքներդ ձեր մեջ և ուշադրությունը պահեք կյանքի կարևոր բաների վրա, ինչպես եկեն ձեր հարաբերությունները։ Այսօր փորձեք ոչ ոքին չզայրացնել ձեր սեփական դիտողություններով։ Ձեր հաջողակ գույն է կապույտը և հաջողակ ժամերն են 17:00-ից մինչև 19:00։ Հարգելի եկվորյակներ, այսօր ավելի շատ զբաղված կլինեք տնային գործերով։ Էներգիայով լի կլինեք առօրյա գործերը կատարելու համար և ինչպես ասում են, հաղթահարելու համար։ Ձեզ համար ամենակարևոր ժամանակն է 17:45-ից մինչև 18:45 րոպեն, որևէ կարևոր գործեր անելու համար և իհարկե դեղին երանգը։ Հարգելի խեցգետիններ, դուք այսօր ձեզ շատ ավելի ինքնավստահ կզգաք։ Դուք բավականին ուժ ունեք ցանկացած խոչընդոտ հաղթահարելու համար։ Եվ իհարկե ուշադրություն դարձրեք այսօր ձեր եսին, քանի որ պետք է զգուշ լինեք, որպեսզի չչարաշահեք այն։ Համենայն դեպս դուք շատ երկար եք աշխատել, թեկուզ այդ վայրում, թեկուզ աշխատել եք ինքներդ ձեզ վրա, բայց այսօր պետք է մի փոքր զգուշ լինեք, ձեր եսը ավելի չչարաշահեք։ Այսօր կարող եք հագնել շագանակագույն երանգով հագուստ, որպեսզի ուրախ տրամադրություն ունենաք։ Եվ իհարկե հարմար ժամանակ չէ, 15:00-ից մինչև 17:00 ընկած ժամանակահատվածում կարևոր գործեր որևէ ինչ-որ մի բան անելու համար։ Հարգելի առյուծներ, կարծես թե դուք երկու օր անընդմեջ շատ եք նյարդայնացած լինելու։ Խուսափեք փոքր անախորժություններից, նաև խուսափեք զայրանալուց, դա է ձեզ խանգարելու։ Դուք միայն կենտրոնացեք ձեր նպատակի վրա և մի շեղվեք մանրուքների պատճառով։ Եվ կարող եք կրել վարդագույն երանգը, դա ձեզ հաջողություն կբերի։ Եվ իհարկե բարենպաստ ժամն է ձեզ համար 18:15-ից մինչև 19:30 րոպեն։ Հարգելի կույսեր, դուք այսօր ուրախ և վստահ կզգաք ձեզ։ Այսօր դուք կցանկանաք ձեր երկար սպասված գաղափարները կյանքի կոչել և իհարկե ցանկություն կունենաք տեսնել միանգամից արդյունքները։ Դուք շատ անհամբեր կլինեք և ցանկություն չեք ունենա հետաձգել որևէ ինչ-որ հարց, տեղում կքննարկեք այն ամենը, ինչը որ ձեզ դուր է գալիս և այն ինչը որ ձեզ արդյունք կտա։ Այսօր էներգիան օգտագործեք իոքուտ ձեզ և ավարտեք ցանկացած կիսատ գործ։ Այսօր կարող եք կրել կանաչ գույնը և իհարկե ձեզ համար բարենպաստ ժամանակ է 16:00-ից մինչև 18:00։ Հարգելի կշարքներ, կյանքին պետք է մոտենաք մեծ վստահությամբ ու հավատով։ Միգուցե դուք հիանալի հաճելի անակնկալ ստանաք և զրույց ունենաք ձեր մտերիմ մարդկանցից որևից է մեկի հետ։ Սա հիանալի հնարավորություն է ձեր սիրելիների հետ որևէ ժամանակ անցկացնելու համար և իհարկե լուծեք որոշ վեճեր, եթե իհարկե ձեր մեջ արկան։ Ասեք, արտահայտվեք այն ինչ, որ մտածում եք, դա կամրապնդի ձեր կապը։ Ձեզ համար բարենպաստ ժամանակն է 15:30-ից մինչև 17:00 և իհարկե վարդագույն երանգը ձեր հաջողակ գույնն է։ Հարգելի կարիչներ, դուք այսօր բավականին էներգիա կունենաք և իհարկե լավագույն օրերից մեկն է ձեզ համար ցանկացած կարևոր գործի վրա կենտրոնանալու համար։
Եվ իհարկե կզերբազատվեք որոշ խնդիրներից. Կատարյալ օր է նաև մտերիմների և սիրելիների հետ ամուր կապեր հաստատելու համար։ Դրանով դուք շատ կխաղաղվեք և իհարկե կոգեշնչվեք ձեր կյանքում որևէ լավ բանի հասնելու համար։ Այսօր կարող եք կրել դեղին գույնը, որպեսզի դրական տրամադրություն ունենաք։ Եվ իհարկե 10:30-ից մինչև 12:00 կարող եք կատարել ամենակարևոր գործերը։ Հարգելի աղեղնավորներ, դուք կրկին մի փոքր ծանրաբեռնված կլինեք, դուք միշտ եք այդպիսին, քանի որ ձեր ուշադրությունը մի քանի ուղություններով կարող եք տանել, բայց իհարկե այդ բոլոր գործողությունները ձեզ շատ հաճելի կլինեն։ Շարունակեք առաջընթաց գրանցել ձեր աշխատանքում, նույնիսկ եթե ձեր մտքերը շեղված են դեպի այն, ինչ կատարվում է ձեր տանը։ Այսօր ամենուրեք պետք է պահպանեք հավասարակշռություն։ Ձեր այսօրվա հաջողակույն է կապույտ երանգը և իհարկե ժամը 9-ից մինչև 11:30 բարենպաստ են ձեզ համար։ Հարգելի աջակցություններ, փորձեք ձեր մտքերն ու գաղափարները ճիշտ տեղեկացնել դիմացինին։ Պետք է դա անել հնարավորինս պարզ, որպեսզի հասկանալի լինի։ Ձեր ունեցած բոլոր մտքերը չեն հասնի ում կտրին, եթե չկարողանաք դրանք ավելի լավ ձևակերպել։ Այսօր հաջողության համար կարող եք օգտագործել էլեկտրիկ կապույտը և ժամը 16:00-ից մինչև 18:00 իդեալական ժամանակ է կարևոր գործերը կատարելու համար։ Հարգելի ջրհոսներ, դուք կարող եք դժգոհ լինել ձեր կյանքի որոշ ոլորտներից։ Ձեզ թվում է, թե դրանք համահունչ չեն ձեր երազանքներին, բայց իհարկե դուք անհրաժեշտ քաջություն կհավաքեք և կկարողանաք վերլուծել, թե ինչպես իրականություն դարձնել ձեր ձգտումները։ Պետք չէ մտածել, որ ձեր ձգտումները անհասանելի են։ Ոչինչ չի կարող խանգարել ձեզ, եթե ուշադիր աշխատեք և միշտ ձգտեք կատարելիության։ Այսօր լավագույն արդյունքներ ստանալու համար պլանավորեք ձեր օրը և որոշ գործարքներ 13:45-ից մինչև 14:45 րոպեն։ Եվ իհարկե լավագույն երանգը դա մանուշակագույնն է։ Հարգելի ձկներ, ձեր տան մթնոլորտն այս պահին, այդ օրը համեմատաբար հանգիստ կլինի։ Փորձեք տան մեջ վեճերի չբռնվել, ամեն ինչ պետք է լինի շատ խաղաղ։ Օրն անցկացրեք ձեր ընտանիքի հետ և խաղաղ մթնոլորտում, միջավայրում։ Ցույց տվեք ձեր ընտանիքին, թե որքան մեծ նշանակություն ունեն նրանք ձեզ համար։ Ձեզ համար սպիտակ երանգը ամենահաջող գույնն է և իհարկե բարենպաստ ժամերն են 14:15-ից մինչև 15:00։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օր։